Փառք Տիրոջը սիրել։ Ինչն է իմ այսօրվա թեման, որ պետք է խոսեմ։ Ես ուզում եմ ընդհանրապես կարդալ Հովհաննես ավետարանի 9-րդ գլուխ մի խոսք, բոլորս էլ մենք Սուրբ Գիրք ենք կարդում եւ այս վիճակը շատ լավ գիտենք այն երիտասարդ, որը կույր էր եւ աչքերը բացվեց։ Եվ իրեն ասում էին մեղավոր է, ես երեկել գառնիում եղա, ես միտքը համառոտ ասեցի, մեղավոր է, այն որ քեզ բժշկեց, քո աչքերը բացեց, մեղավոր է։ Նրանք չարությամբ էին լցված Տեր Հիսուսի նկատմամբ ժողովուրդը, բայց այս երիտասարդ այսպիսի խոսք ասեց, ես ուզում եմ ընդհանրապես այդ խոսքը կարդալ Հովհաննես ավետարանի 9-րդ գլուխ 25 խոսքը։ Ասի կալ պատասխան տվավ ուսավ, եթե մեղավոր է, ես չեմ գիտեր, միայն այս գիտեմ, թե կույր էի եւ հիմա կտեսնեմ։ Դուք ասում եք մեղավոր է, ինչ եք ասում, ես չգիտեմ, բայց որ ես կույր էի հիմա կտեսնեմ, դա հաստատ է։ Կույր էի հիմա կտեսնեմ, դա հաստատ է։ Ես ուզում եմ մի հատ օրինակ ասել, մի օրինակ, որը շատ այդպես ռեալ է, այս երիտասարդին կյանքի փոփոխության, աչքերը բացվելու նույն օրինակն է։ Մի երիտասարդ, իհարկե Ռուսաստանում դա իրական դեպք է լինում, 8 անգամ դատվել էր, 7 թե 8, լավ, չեմ հիշում, 7 թե 8 անգամ դատվել էր։ Դատվել էր գողության համար, անընդհատ գողության համար դատվել էր։ Եվ դուրս էր եկել, իհարկե ինչքան գիտեմ, բանտում էր ապաշխարել, այնտեղ ապաշխարել էր։ Դուրս էր եկել, արդեն բանտից եկեղեցում մասնակցում էր, եւ մի օր մթերային խանութում, սուպերմարկետում գնումներ անելուց մի լուցկի, մի հատ լուցկի, դե ասում ես էլ հեչ իր բանի առանց վճարելու վերցնում է։ Ասում է, երբ որ վերցրեցի, իմ ներսը մի տեսակ անհանգստություն առաջացավ։ Երբ որ այդ լուցկին դա արժեք չունի, երբ որ վերցրել է, ներսը արդեն անհանգստություն առաջացավ։ Եվ 8 անգամ դատված գողության համար նստած մարդը պետությունը կարծես այդպես ասում է, չէ, աշխարհը ասում է ուղղիչ գաղութներ, վերջապես ուղղելու, ինչ որ պետությունը իր նպաստավոր պայմաններով, իր գիտությունով ամեն ինչ անում է փոխելու, բայց արիտես ավելի ու ավելի վատացել է։ Եվ ինքը երջանիկ է զգացել, երբ որ գողություններ է արել։ Նա չէր կարող չանել, որովհետև ինքը այդպես ապրում էր։ Բայց արի ու տես, երբ որ երկինքը միջամտել է իր ներսին, իր ներսը փոփոխություն է տեղի ունեցել, ինքը թեկուզ մի պաչկա լուցկին գողանալուց, վերցնելուց, առանց վճարելու, երկինքը միջամտել է իրան, ներսը անհանգստացել է։ Եվ մի հիշում եմ այդ նոր մեր Հայաստանում ինձ հետ է կատարվել մի նոր ապաշխարած անձնավորություն, երբ որ նոր ապաշխարել էր, խոստովանության ժամանակ խոստովանվում էր, ինքն էլ էր էլի այն ժամանակ 70, 60, 70, 80 մինչև 90-ական թվականները ավտոբուսի մեջ գրպան մտնելը դա սովորական բան էր, դե հիմա երևի հնարավոր չի, բայց այն ժամանակ դա հատուկ մասնագիտություն էր, շատ էին այդպիսի գրպան մտնողները։ Ասում է եղբայր ջան, ու լացելով է ասում, եղբայր ջան ասում է, պատահել է, որ չի ստացվել գրպան մտնեմ, եկել եմ երեխեքից գրպանն եմ մտել։ Ասում եք, բռնված է, ոգին, սատանայի ոգով բռնված է։ Ասում է երեխեքից գրպանն էի մտնում։ Եվ ասում է, ազատվել եմ։ Գիտեք եղբայրներ եւ քույրեր, մենք պետք է մտածենք, ինչից ենք ազատվել։ Ամեն մեկս թող իր սրտում
Մտածի, ինչից ազատվել։ Ազատվել է բամբասանքից։ Ես շատ եմ ասել։ Եղել է որ խոստովանվելն ասել եմ, եղբայր ջան, ես չէի կարենեմ, եղել է գործի չեմ գնացել, այդ օրը նոր լուր եմ լսե հարևանիս հետ սուրճի սեղանի սուրճ բանը չեմ բամբասել, գործի չեմ գնացել, տրակում էի, չէի կարող, պետք է գնայի անպայման այդ թեմայը, նոր թեմա էր բացվել։ Ասում եմ դրանից ազատվել եմ։ Ազատագրվել եմ դրանից։ Մեկը ամբողջ կյանքում փողի գերի է եղել։ Նույնիսկ ընտանիքն էլ էին իրան ատում։ Չէր սիրում ծախսեր։ Ասում չի կարող ծախսեի, ձերքս դողը մեջ չէր ստացում ծախսել։ Պետք է ասես աշխատավարձը ստանում է ու դողում է ձերքը, որ մի բան առնի երեխեքի համար։ Ընտանիքս ինձ ատում էր։ Դրանից ազատվել եմ ասում։ Միշտ վախեցած էի ասում։ Որ հեսա ինֆարկտ, ինսուլտ, մի բան կլինի։ Միշտ վախենում էի։ Մի լուր լսում էի, խորանում էի, թե ոնց եղավ, ինչ եղավ, կարող է նմանա այս իմ ապրելակերպի մի սննդակարգին, ինչ եմ ուտում, բան, այս կոմենքում։ Վախեցած, չէի քնում։ Մտածում էի, որ հեսա ինձ կտանեն, կմեռնեմ, կտանեն հողը կդնեն, հողի տակը, այսքան էլ հող կլցեն, ցեմենտ բետոն կթափեն վրես։ Այդ սարսափի մեջ ապրում էի։ Բայց հիմա ազատվել եմ։ Սուրբ գրքում ես ուզում եմ ընդհանրապես մի համար կարդամ վախի մասին, դա գրված է Առակաց 14-րդ գլուխ։ Այստեղ վախի մասին շատ հրաշալի խոսք է գրված, ուզում եմ կարդալ։ Ուրեմն Առակաց 14:27։ Տեսեք, Աստվածաշունչը մեզ ինչ է ասում։ Տերոջ վախը, երբ որ մարդկային վախը, այդ գիշերները չքնելը, այդ վախը տեղափոխվում է, հավատքով դու ընդունում ես Աստծո խոսքը, ինչ է կատարվում քեզ հետ։ Տերոջ վախը կյանքի աղբյուր է մահվան որոգայթներեն ազատ մնալու համար։ Աստծո վախը կյանքի աղբյուր է մահվան որոգայթներից ազատ է մնում։ Երեք երեզմանոցում իրիկունը պանեխիդա, եղբայրները խոսում էին։ Գիտեք, եւ մենք անընդհատ գրված է, որ ավելի լավ է սքոտուն գնալ, քան հարսանեկատուն։ Եվ դու այդ պահին սկսում ես խոսել, մեր եղբայրները սկսում են խոսել այդ սարսափից, այդ վախից, այդ հուսահատ վիճակից հանել մարդկանց, հանել մեր ժողովրդին, մեր ազգին, որ իրանք այդ վիճակի մեջ են եւ ուղղում են դեպի Աստծո խոսքը կարդալու, ուղղում են այս խոսքերը կարդալու։ Աստծո վախը կյանքի աղբյուր է եւ մահվան որոգայթից ազատում է։ Գիտեք, մարդիկ են եղել, բռնված են եղել, որ երկրից գնալու։ Եվ մարդիկ են եղել, որ տուն, տեղ, ծախել են, տեղավ թողեք, ամեն ինչ թողը գնացել են արտասահման։ Եղել են տես մարդիկ։ Եվ եղել են մարդիկ, որոնք մարդիկ են ապաշխարել են եւ սկսել են վկայել, սկսել են խոստովանվել, որ ես այդ վիճակի մեջ էի եւ ազատվել եմ այդ վիճակից։ Եվ Սաղմոս 23-ը ասում է այդ մասին, 23 Սաղմոսը ասում է այդ մասին, ես ուզում եմ կարդալ այդ հրաշք խոսքերը, որ ասում է Աստծո խոսքը, առաջի խոսքից հենց ասում է. Տեր իմ հովիվս է, ես բանի մեկ արոտություն պիտի չունենամ, զիս խոտաբետ արոտներու մեջ կպարկեցնե, հանդարտ ջուրերու քով ինձի կառաջնորդե, հոգիս կնորոգե,
իր անվանը համար արդարության ճամփարելու մեջ կառաջնորդե ինձի, թեև մահվան շուքի ձորին մեջ հալպտետիմ, չարեմ պիտի չվախենամ, բազի դուն ինձի հետ ես, քո ցուպտ ու գավազանդ անոնցիս պիտի մխիթարեն։ Գիտեք, այս խոսքը դա մարդու գիտության մեջ չի պահվում, այս խոսքը գիտությունով չի, այս խոսքը ներարկվում է, նման խոսքերը ներարկվում է մարդու մեջ և մարդու ներսն է փոխվում։ Երիտասարդն ասում էր, դուք ասում եք մեղավոր է, ինչ եք ասում, չգիտեմ, մի բան գիտեմ, որ իմ աչքերը բացվեց, մի բան գիտեմ, որ իմ մոտ փոփոխություն տեղի ունեցավ, մի բան գիտեմ, որ 8 տարի գողության համար անընդհատ դատապարտվել էի, բայց մի պաչկան լուցկին, որը արժեք չունի, դա գողանալուց երկինքը միջամտեց, երկինքը իմ ներսը անհանգստություն առաջացրեց, այն ժամանակ անհանգստություն չկար, այն ժամանակ մի բան էլ ես ուրախանում էի, ստեղ ընդեղ պատմում էի, որ տեսեք ինչ գործ եմ արել, ինչ գողություն եմ արել, ինչ մեծ գործ եմ արել, և ես ուրախանում էի իմ արած գործով, որտև երկինքը չէր միջամտում, ահա երկինքը միջամտեց, և նորից Եսայա մարգարեն 41:10 այսպես ասում, ուզում եմ նորից ուշադրություն դարձնենք այս խոսքերի վրա, Եսայա մարգարեի մարգարեության վրա 41:10 այստեղ սիրելիներ մի վախենար, քանզի ես հիմա քեզի հետ եմ, տեսեք ժողովուրդ ջան, մարդու հետ Աստված, ես քեզ հետ եմ, մի զարուրիր, վասնզի ես քո Աստվածդ եմ, քեզ պիտի զորացնեմ ու քեզի օգնություն պիտի ընեմ, ու իմ արդարությանս աչովը քեզ պիտի բռնեմ, մի վախենա, ես քեզ հետ եմ, շատ անգամ ենք աղոթում, Տեր Աստված, քո աստվածային ձեռքերով պահիր, Տեր Աստված, պահիր քո աստվածային ձեռքով այս երեխային, քո ձեռքերի հովանոներ քո պահի, այս անձնավորությանը պահիր, մեր իդիկ եղբայրը որքան է անհանգստանում է ժողովրդով, ինչպիսի մարդիկ կան, ոչ ադեկվատ մարդիկ, ինչ ծանր է, բայց մի բան, ես հիշում եմ շատ տարիներ առաջ Հայաստանում հələ դեռ վերականգնողական կենտրոն չկար, ինձ ասում էին Եվրոպայից, այնտեղ եղած ժամանակ, ասում էին ամեն ինչ կանեք, մենակ բացեք, ասի էդ իմ գործը չի, ես չեմ կարա, ես այդ գործը չեմ կարող անել, դա կարող է անել մի մարդ, որը դրա մեջ եղել է, այդ զգացմունքը ունեցել է, այդ ցավը կրել է, այդ տառապանքը կրել է, և խնդրեմ, անում են, և իրոք ես որտեղ որ հանդիպել եմ, թե Ռուսաստանում, թե արտասահման երկրներում, վերականգնողական կենտրոններ, ասենք, ծառայության մեջ մտնողները, իրանք եղել են հանցագործ, իրանք եղել են նարկոման, իրանք եղել են, և իրանք իրանցից ձեռքաշած են եղել արդեն, և լույս է բացվել իրանց կյանքում, և իրենք ապաշխարել են, իրանք երբ որ նայում են նման մարդկանց, արդեն գիտեն միակ ճանապարհը, գիտեն միակ, որ պետության օրենքները, բանդ, դրանք չեն կարող, ծեծ, ջարդ, եսիմ ինչը չեն կարող, կամ միակ ճանապարհ, որ գործ ունի ներսի հետ, և ներսը կարող է փոխել։ Հիմա, ինչն է ստեղ, որ մեկը փոխվում է, մեկը չի փոխվում, կան, որ չեն փոխվում, աշխարհում կան մարդիկ, որ չեն փոխվում, իրենք այդպես էլ, ինչն է տարբերությունը, այստեղ Աստված տարբերություն է դնում, նա որ դառավ Պողոս առաքյալ, նա որ դառավ Հուդա,
նա որ երկնքի ճանապարհը բռնեց եւ գնաց երկինք, նա որ դժողքի ճանապարհը բռնեց գնաց դժողք։ Այստեղ մարդկային ազատ կամքն է։ Մարդը իր ազատ կամքով որոշում է կայացնում, համաձայնության է գալիս, ինքը համաձայնվում է եւ ինքը խորը կերպով սկսում է մտածել, որ ամեն ինչին կա վերջ, ամեն ինչին կա ավարտ։ Մարդը այս երկրի վրա որ ինչ անում է, հետոյի համար է անում։ Ինչ որ անում է մարդը, ոչ թե այդ պահի համար, այլ հետոյի համար է անում։ Մարդը, երիտասարդը ընդունում է բարձրագույն ուսումնական հաստատություն սովորելու։ Ինչի համար է սովորում։ Սովորում է, որպեսզի դիպլոմ ստանա, սովորում է, որպեսզի պաշտոնյա լինի, սովորում է, որպեսզի իր կյանքը լավ լինի հետո։ Դրա համար սովորում է։ Մարդը, որը մարզիկը կամ սպորտսմենը, որը պարապում է, գիշեր ցերեկ, ինչքան ենք տեսնում, առավոտը շուտ, դեռ արևը դուրս չի եկել, շատ շուտ ամառը։ Ես շատ եմ տեսել առավոտը գյուղ գնալուց 6-ին, 7-ին, տեսնում եմ վազում է մեկը, վազում է։ Կարող է երկու երիտասարդներ ծաղրում են այս վազողին, բայց այս անձնավորությունը նպատակ ունի, ուզում է չեմպիոն դառնա, մարզվում է գիշեր ցերեկ տառապում է, մարզվում է։ Եվ մեկը գիշեր ցերեկ սովորում է։ 4-ին ժամի լուսադեմ նստում սովորում է, որովհետև այդ ժամանակ մեր երեխեքներ այդ բանը որ բաններ այդտեղից գիտեմ։ Ժամի 4-ին նստում սովորում է։ Ինչի համար է այդ բոլորը տանջում, որպեսզի ինքը դառնա վերջապես լավ մասնագետ։ Հիմա այս բոլորը թողենք եւ մտածենք մի կարևոր բանի մասին։ Տուն է սարքում նպատակով, վերջապես ինչն է նպատակը եւ հոգեվորի նպատակ պետք է ունենա վերջի համար։ Հոգեվորի նպատակը մենք տեսնում ենք Երեմիա մարգարեության 8-րդ գլուխ 20 խոսքը։ Երեմիա 8-րդ գլուխ մեզ շատ ծանոթ 20 խոսքը ուզում եմ կարդալ, որ ժամանակը այն ժամանակը պետք է օգտագործենք, երբ որ հնարավոր է։ Եթե ուշացնենք, արդեն չի ստացվի։ Այսինքն բարձրագույն ուսումնական հաստատություններում մենք տեսնում ենք, կա տարիք։ Հիմա 80 տարեկանը գնա գործերը տա ընդունվի համասարան։ Կծաղրեն, այդ գործերը վերցնողները կծաղրեն իրա վրա։ Դասեն արդեն շուտ պետք է անեիր։ Ուշացել ես։ Կամ ինչքան բաներ կան ուշացել է արդեն։ Մարզիկը, սպորտսմենը ուշացել է 40-50 տարեկանը նոր սկսի պարապել ինչ որ բան։ Չի կարող, ուշացել է։ Եվ այս բոլորը աշխարհի այդ հետոյի մասին մտածողներին, որ ինչքան մարդիկ հետոյի մասին են մտածում, աշխատում են, որպեսզի աշխատավարձ ստանան, ամբողջ օր գիշեր ցերեկ աշխատում են աշխատավարձ ստանալու համար, այդ վերջի օրը որ պետք է աշխատավարձ ստանա։ Եվ այստեղ մեզ շատ ծանոթ խոսքը ուզում եմ կարդալ, որը գրված է 8-րդ գլուխ 20 խոսքում։ Հունցքի ատենը անցավ, ամառը վերջացավ, բայց մենք չփրկվեցանք։ Այստեղ չի ասում հունցքի ատենը անցավ, մենք չհավաքեցինք։ Հունցքի ժամանակ ցորեն, ձմերուկ, չգիտեմ ինչ որ բան չհավաքեցինք։ Ժամանակը անցել է։ Գրված է մենք չփրկվեցանք, ուրեմն փրկության հետ կապ ունի։ Ուրեմն Երեմիա մարգարեն, որ մարգարեանում է, փրկության հետ կապ ունի սա։ Մենք ուշադրություն պետք է դարձնենք։ Սա նյութի հետ կապ չունի։ Ուրեմն կգա մի ժամանակ, որ ուշ կարող է լինել։ Որքան եղբայրներ եւ քույրեր թույլ հոգևոր թույլ կյանքով են ապրել եւ փոշմանել են։
Որքան մարդիկ աշխարհի կյանքով ապրել են եւ փոշմանել են, եկել է ծերացած անկողնային վիճակում փոշմանել, ասում ախ, այս դատարկ, այս ամուր մարմինս երիտասարդ, ինչի այդպես դատարկ բաների վրա ծախսեցի, ինչի չօգտագործեցի, ինչի այդպես արեցի, փոշմանում անկողնու մեջ, ծերացած եւ անընդհատ կրկնում է։ Ես շատ անգամ եմ ասել Մարսելում մի ռուս երիտասարդ եղբայր, որը հայրը միշտ իրան հալածել էր, ծերացած անկողնու մեջ, այդպես երեկենթանացման բաժին, հետո պալատ էին բերել բան, ասել էր մի հատ բան եմ հայր քեզնից խնդրում, տղաս մի հատ բան եմ քեզնից խնդրում, ասել էր պապա ասա, ես ամեն ինչի պատրաստ եմ, ինչ ես ուզում, ասել էր ես գնալու եմ մեկա, այս երկու օրը գնալու եմ, իմ գերեզմանակարիս վրա գրի, որ ափսոս Տեր Հիսուս քեզ ուշ ճանաչեցի, ափսոս։ Դրա համար մենք ինչ որ անում ենք, Աստված աչառություն չի դրել մեկին շատ լավ հոգևոր դարձնելու, մեկին վատ։ Դա մեզնից է կախված։ Մենք ենք կիսապրատ հոգևոր մնում։ Մենք ենք, որ հավաքույտները լինելուց ավելի բարձր ենք համարում աշխատանքը կամ ինչ-որ մեկի հույր է եկել, ինչ-որ բաներ, դրա համար սիրելիներ մեզանից ինչն է, որ մենք պետք է անենք։ Ուշադրություն դարձնենք վերջի խոսքը, ես ուզում եմ, մինչև դա մի միտք էլ ուզում եմ ասել, Եսայա բանը, ուրեմն երկրորդ Տիմոթեոս 4-րդ գլուխ 6-ից 8 խոսքերը, այստեղ առաքյալը մի միտք ասում, ուզում եմ ուշադրություն դարձնենք։ Երկրորդ Տիմոթեոս 4-րդ գլուխ 6-րդ խոսքից։ Բազի ես արդեն զոհ ըլալու նվիրված եմ, ու իմ մեկնելուս ատենը հասել է։ Բարի պատերազմը պատերազմեցա, ընթացքը կատարեցի, հավատքը պահեցի։ Ասկե հետո կմնա կայ ու կմնա ինձի արդարության պսակը, որ Տերը արդար դատավորը պիտի հատուցանե ինձի այն օրը։ Ոչ միայն ինձի, հապա այն ամենունալ, որ սիրեցին անոր հայտնվելը։ Ոչ միայն ինձի, Պողոս առաքյալն ասում, այլ ամենուն մեզ բոլորիս։ Գիտեք, այստեղ մի կետի վրա կանգ առնենք, հավատքը պահեցի, ընթացքը կատարեցի, ես հավատքս պահեցի, ես ընթացքս կատարեցի։ Քանի որ մարդը ունի ազատ կամք, մարդն է դա կատարում։ Աստված պատրաստ է փոփոխության մարդու ներսը, թեկուզ մի հատ լուցկի գողանալուց։ Բայց արդյոք դու տրվել ես Աստծուն։ Գիտեք, ես շատ եմ հանդիպել մարդկանց, որոնք եղել են հանցագործ աշխարհից, Էդիկ եղբայրն ավելի մոտիկից գիտի, իրենք շատ նվիրված են։ Միտեղ խումբը կան, Էդիկին ասել է թողան ստեղից ինչ որ բան կա անելու, տանեն մեքենա բեռնատար ուղարկի, թողան տանեն, ընենց էին աշխատում, ընենց սրտանց չգյարով էին աշխատում։ Այդ որ ասեց խոզեր, բաներ, գիտեք ինչ ձևի աշխատում են, նվիրված աշխատում են իրանք։ Իրանք գտել են ուրեմն ճանաչել են Հիսուսին։ Եվ այդ ճանաչողները սրտանց նվիրվում են, որովհետև իրանք այնպիսի տեղից են եկել, որ ամբողջ աշխարհը դատարկությունով խաբել է, իրենց կյանքը ավիրել է, իրանք ավիրվել են եւ հիմա գտել են Հիսուսին, ճանաչել են Հիսուսին։ Ինչքան սրտանց են լինում այդ մարդիկ։ Եվ այստեղ ինչ է սպասվում իրենցը եւ բոլորիս, ես ուզում եմ ընդհանրապես կարդալ Եսայա մարգարեության 60-րդ գլուխ, Եսայա մարգարեություն 60-րդ գլուխ 19-ից 20 խոսքերը։ Սա մենք շատ ենք կարդում այս համարը,
ուզում եմ որպեսի ուշադրություն դարձնենք այս համարին։ Անգամնալ, տեսեք, ցերեկը քո լուսատուտ արևը պիտի չլա։ Մարմինը հողին է հանձնվում, եղբոր եւ քրոջ հավատացյալի։ Ու գիշերը լուսինը իր պայծառությունով քեզի լույս պիտի չտա, հապա Աստված քեզ հավիտենական լույս եւ քո Աստվածդ քո փառքդ պիտի լա։ Քո արևդ անգամնալ պիտի չմարի, ու քո լուսինդ պիտի չնվաղի, հապա Աստված քեզ հավիտենական լույս պիտի լա եւ սուքի օրերը պիտի անցնին, պիտի վերջանան։ Այդ ինչ լույս, ասում են, չէ, ժողովուրդը մեր նախնիները, մեր պապերը ասել են, կամ հիմա են ասում, լույսի մեջ գնաց։ Այդ լույսը չի մարում, այդ լուսինը չի մարում, այդ արևը չի մարում։ Մենք տեսնում ենք, արևը մայր է մտնում, լուսինը նորից անցնում է։ Բայց այդ ինչ լույս է, որը սպասվում է աստվածապաշտ մարդկանց, որ չի մարելու։ Այդ ինչ լույս է, որ Պողոս առաքյալն ասում է, անհամեմատելի անպատմելի բաներ, որ ես շատ եմ կրկնում։ Աչքը չի տեսել, ականջը չի լսել։ Այդ ինչ լույս է, որ համեմատելով արևի հետ ասում է, արևը մտնում է, լուսինը մտնում է, մայր է մտնում, բայց լույսը միշտ մնում է, եւ դու սպասվում է քեզ այդ լույսը, եւ նաեւ կրկնում է հայտնության վերջի գլխում 5-րդ խոսքի 22-րդ գլուխ հայտնության 5-րդ խոսք, հոնալ գիշեր պիտի չլա, եւ ջրակ ու արև ու լույս պետք չէ, քանզի Տեր Աստված պիտի լուսավորե զանոնք եւ հավիտյանս հավիտենից պիտի թակավորեն։ Թակավորի կյանքով պիտի ապրեն։ Հավիտյանս հավիտենից։ Մի միլիարդից հետո 3 թիվ էլ կա։ Էդ էլ եթե բանարվի, դա նորից ժամկետ է, բայց հավիտյան։ Հավիտենության համար արժի նեղ ճանապարհով անցնել, արժի փորձությունների միջով անցնել։ Ես երեկել Գառնիում ասում եմ, ես եղել եմ եգիպտական այդ ուրեմն այնտեղ տեղեր, շատ տեղեր եմ ես տեսել Եգիպտոսում, ուրեմն Սինայան լեռների այդ ստորոտներում շատ ճկնավորների տեղեր կան։ Մեր Գրիգոր լուսավորիչը նաև տարիներով ճկնում են, տարիներով տառապանքի մեջ իրանց բանան, հետաքրքիր է, ինչն է իրանց նպատակը, ինչն է իրենց պտուղը, որ պետք է ստանան, անում են այդ բոլորը, բայց Աստված մեզ իհարկե այդպես բաներով չի ուզում, որ մենք անցնենք, մենք ապրում ենք սովորական կյանքով, բայց այդ սովորական կյանքի մեջ մենք պետք է հաշվի առնենք, որ մենք պետք է ստանանք, մարդը որ աշխատում է դժվարությունների առավոտը շուրաքնուց վեր կենում, աշխատանքի է գնում, սպասում է աշխատավարձի։ Եվ այստեղ մենք տեսնում ենք, որ սպասվում է քեզ լույսի կյանքը, սպասվում է քեզ, որ էլ ցերեկ չի լինելու, թե ինչ կյանք է լինելու։ Մարդու աչքը չի տեսել, ականջը չի լսել, անպատմելի, անհամեմատելի բաներ։ Աստված օգնի մեզ, գանք աղոթքով Աստծո առաջ եւ այդ սպասվող կյանքը, որը սպասվում է հոգեվոր մարդուն, ասում է Աստվածաշունչը։ Մենք հավատքով սեփականություն դարձնենք մեզ Աստվածաշնչի խոսքը։ Ամեն։ Աղոթենք։